Facebook-յան ասուլիս իր ձևաչափով առաջն է հայկական մեդիայում։ Ավելի քան 200 հեռարձակում, շուրջ 1 միլիոն դիտում, 4 տարի ազատության ուղիղ եթերում։ Գրեք ձեր հարցը Facebook-ում, ստացեք պատասխանը մեր ուղիղ եթերում։ Ամեն երեքշաբթի ժամը 16-ին Facebook-յան ասուլիս։ Բարև ձեզ, Ազատություն TV ուղիղ եթերում Facebook-յան ասուլիսն է, այսօր մեր հյուրերն են Երևանի քաղաքապետարանի կոմունալ վարչության պետ Հրայր Անտոնյանը և Սանիտեկ ընկերության գործառնական տնօրեն Արգիշտի Տիգրանյանը։ Թեման ակտուալ է, ձնամաքրումներ, ձնամաքրման հետ կապված խնդիրները և ոչ միայն նաև կոմունալ ծառայության հետ կապված խնդիրներ։ Բարև ձեզ, պարոնայք։ Մինչ Facebook-յան ասուլիսի, Facebook-յան օգտատերերի հարցերին անդրադառնալը, նախ լսենք քաղաքացիներին, երևանցիներին, անցորդները համ դժգոհ են, համ գոհ։ Լսենք, հետո կշարունակենք քննարկումը։ Գոհ եք, նորմալ մաքրել են ձեր բակերը, փողոցները։ Անցատարվանման չէ, անցատարի շատ լավ էր, այս տարի մի քիչ ուշացումով են արել աշխատանքները։ Հիմա ձեր բակում ինչ վիճակ է։ Մեր բակում թերություններ կա, բայց խոստացել են վերացնեն։ Բակերի մաքրման աշխատանքների վիճակ է։ Այս տարի շատ լավ է։ Այսպես լավ ձուն չէր եղել, բայց այսքան լավ մաքուր էլ չէր եղել։ Խնդրեմ, տեսեք, փողոցներն էլ մի օր չդեմ, գիշեր մաքրում են։ Հալալ բակերը մի քիչ խդն է ազբակ։ Գոհ եք ձեր մայթերի, փողոցների ջան մաքրման աշխատանքների։ Խնդրեմ նայեք, ինչ ասեմ։ Էլի զգո։ Լավ է, էլի։ Սենց ծունդր գայսը լավ է։ Ինչն է լավ։ Դու ոչ բայց կասե ինչ ասեմ։ Անցյալ տարվա համար լավ է։ Լավ է, մեր փողոցը շատ լավ է, ազիջան։ Չէ, ոչինչ։ Ես ճանապարհի չեկանում, ով է մաքրում։ Փողոցների ջան մաքրման աշխատանքներից գոհ եք, ինչ վիճակ է։ Ну вот видите, падаем все время. Извините, конечно, но ինչ են մաքրում, չեք տանում դուք։ Ничего не чистят։ Մի ժամանակ որ ձուներ գալիս, մի քիչ ավազ են։ Կասում, բայց հիմա էլ չկա։ Դե ոչինչ։ Ոչ շատ դժգոհ ենք, երկրորդական վավճե չի մաքրվում, անտերության է մատնված։ Դերը 86 տարեկան, ես ստարություն գնեմ, ես գոնքում ջացվել։ Ունեք ավելացնելու ինչ-որ բան, պարոն Անտոնյան, սկսենք ձեզնից, կարծիքները կարծես հակասական էին, հա, մի մասը գոհ էր, մի մասը դժգոհ և հավելեմ Արման Մարգարյանն էլ հարցնում է երկուսիդ, վերջին անգամ մայթերով երբ եք անցել։ Այսօր 3 առաջի օրը ոտքով, մայթով անցնում ենք ոտքով, ոչ մեքենայով և տեսել եմ մաքրված մայթեր, տեսել եմ նաև թերություններ, մաքրման ընթացքում եղել են խոչընդոտներ, երբ որ ասենք տրակտորը չոտքելու ժամանակ մայթը մաքրել է և դրանից հետո նորից էլի տանիքից կամ ինչ-որ մի ծառից ձյունը թափվել, այդ ձյունը գիշերվա ընթացքում սառել, այսինքն երբ որ մայթը մաքուր է տեղանքով լինում են որոշակի հատվածով սառույցներ, նշանակում է մաքրումից հետո որոշակի ինչ-որ մի միջամետություն է եղել ծառից ձյուն թափվելու կամ տանիքից ձյուն թափվելու, որը հետևանքը թողել է մայթի վրա։ Կա իհարկե հետաքրքիր էր և որ ժողովրդի մի մասը գոհ են, մի մասը դժգոհ են, ես կարամ ասեմ, որ այո, ամառն է ժողովրդի մի մասը գոհ են, որ եղանակները տաք է, մի մասը դժգոհ են, որ եղանակները ցուրտ է։ Ինչ վերաբերում է կատարած աշխատանքներին, ապա ինքնըստինքյան երբ որ համեմատականի մեջ մտնում ենք նախկին տարիների կատարված աշխատանքներ և այսօրվա իհարկե ես որպես պատասխանատու անձ ես գոհ եմ կատարված աշխատանքներից։ Իհարկե կան թերություններ, իհարկե եղել են թերություններ, անցած տարի ես կոմունալ վարչության պետը չեմ եղել Երևան քաղաքի, Չէ, որ դուք համեմատեցիք անցած տարվա համեմատել եմ Երևան քաղաքում կատարված աշխատանքների հետ, այսինքն անցած տարի Սանիտեկ ընկերությունը, որը իրականացնում է և մրցույթով շահել և իրականացնում է ձյան մաքրում
մաքրման, աղբանության, սահմանման աշխատանքները Երևան քաղաքում, ինքը նոր կազմակերպություն, միջազգային կազմակերպություն, նոր է մուտք գործել Երևան քաղաք եւ այդ նոր մուտք գործելու արդյունքում համալրելով պարկը ընդհանրապես նոր մեքենա մեխանիզմներով, նոր աղբամաններով, նոր տեխնիկայով կարողացել ենք հասնել նրան, որ արդեն այն հին սովետական միությունից մնացած մեքենա մեխանիզմները այսօր փոխվել են Եվրո 4 ստանդարտներին համապատասխան մեքենա մեխանիզմներով, թե աղբանության ոլորտում, թե ձյունամաքրման ոլորտում։ Բայց ինչքան նոր մեքենա մեխանիզմներ լինեն, ինքնըստինքյան նաև ժամանակ է պետք, որպեսզի ադապտացվի ընկերությունը Երևանյան ձմռանը այս պարագայում։ Ամռանն չէ, երբ որ նոր աղբամանները նոր տեղադրեցինք, առաջի մեկ ամիս ինչ-որ խնդիրներ են առաջանում, բայց վերջը այսօր Երևան քաղաքում ունենք իդեալական աղբահանություն։ Պարոն Անտոնյան, շնորհակալ եմ, դուք ասացիք, որ մայթերով ոտքով ենք հայլում, պարզ ճշմարտություն, բայց այսօր այս իրավիճակում կարծես չի երևում մայթն ու փողոցը, որովհետև ձյունը մաքրում են ու լցնում մայթերին։ Հիմա կա այդ առումով հարցեր, օգտատերերը կոնկրետ հասցեներով են նշել, թե դրանք որոնք են։ Մինչ այդ թեմային անդրադառնալը, պարոն Տիգրանյան, մասամբ պարոն Անտոնյանը ներկայացրեց, թե դուք ձեր աշխատանքային գործունեությունը ինչպես եք ծավալում, ինչ մեքենաներով են հագեցած, բայց մենք հիշենք, որ անցած տարի էլ հենց Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանն էր դժգոհ ձեր աշխատանքներից ու լսեցիք նաև կարծիքները եւ տեսակ նաև կադրերը, որ խոսքը կադրի հետ այդքան էլ կարծես չէր համապատասխանում։ Դուք գոհ եք ձեր աշխատանքից։ Գնահատական տալը բնականաբար մեր աշխատանքի, մեր ընկերության մի քիչ ուրիշ հարց է, դա մեր գնահատական տալունը չի, մենք աշխատող ընկերություն ենք, մենք հանրության համար հանրության ծառայություն ենք մատուցում, հանրային ծառայություն է, որի դեպքում ունենալու ենք բնակիչներ, որ դժգոհելու են, ունենալու ենք բնակիչներ, որ գոհ են լինելու մեր կատարած աշխատանքից, բայց ինչը վերաբերում է թերություններին, թերություններ բնականաբար, երբ որ հանրային ծառայություն ես մատուցում, թերություններ չի կարող չլինի, ունենք թերություններ էլ, իսկ շտկումներ, որը որ ամեն անգամ լինում է շտկումներ, անընդհատ ցանկացած թերություն ի հայտ գալու հետ համատեղ գնում է լուծումը։ Իսկ ինչը վերաբերում է անցած տարվա հետ համեմատ, որ ասում եք անցած տարվա համեմատ այս տարի ավելի լավ է, թե վատ, բնականաբար անցած տարի մեր ընկերության համար մեկնարկային շրջանն էր, անցած տարի մեր ընկերության համար առաջի Երևանյան ձյունն էր, որը որ մաքրվում էր մեր ընկերության կողմից, իսկ բացի անցած տարի, այս տարի մենք ունենք մեր պարկը համալրվել է նոր մեքենա մեխանիզմներով ու իմ կարծիքով բնականաբար ամեն տարի եթե նոր մեքենա մեխանիզմ լինի, եվրոպական ստանդարտներին համապատասխան, մեր ընկերությունը ձեռք կբերի ու անընդհատ նոր մեքենա մեխանիզմներով հագեցած կլինի թե մեր պարկը, թե մեր գործունեությունը։ Ծավալենք։ Շնորհակալ եմ, Էդ Ավետիսյանը հենց ձեզ է հարց ուղղել, հարցնում է օրինակ ներքին Շենգավիթ համայնքում կոնկրետ որտեղ եք մաքրման աշխատանքներ կատարել, եթե հնարավոր է չէիք նշի մի քանի փողոց, գնամ տեսնեմ իրոք այդպիսին կա, թե միֆ է։ Խոսքը ձանմաքրման աշխատանքներն է վերաբերում կամ այս դեպքում սառցամաքրման։ Ինչպես նշեցի, ես անցած անգամ էլ եթե ժամանակ ես նշել եմ, որ ուզում եմ տեղեկացնել մեր բոլոր հանրությանը, իրազեկեմ, հա, որ միջազգային ձանմաքրման մեխանիզմները հետևյալն են, որ մենք շարժում ենք նման օրակարգով, երբ որ ձյունա տեղում, ձյունատեղումներին զուգահեռ մենք իրականացնում ենք գլխավոր փողոցների մաքրման աշխատանքներ, ձնահեռացման, ձնամաքրման աշխատանքներ, ինչի համար, որպեսզի կաթվածած չլինի երթևեկությունը։ Այո, օրինակ ներքին Շենգավիթում էլ ունեն գլխավոր փողոց, բոլոր վարչական շրջաններում էլ ունեն գլխավոր փողոցներ, երկրորդական եւ միջբակային, բակային փողոցներ, հա։ Մենք առաջնորդում ենք գլխավոր փողոցների մաքրման գործընթացով ձյունատեղումների ժամանակ, իսկ մյուս աշխատանքները իրականացում են, երբ որ գլխավոր փողոցները բացում են, մյուս աշխատանքները իրականացում են արդեն ըստ հերթականության, ըստ կարևորության աստիճանի։ Այ օրինակ այսօր երեք մենք բոլոր թիմը անցել է երկրորդական, բակեր մեր ունեցած մեքենա մեխանիզմով, բացի դրանից ունենք վարձակալած հավելյալ հատուկ տեխնիկաներ, հա, որոնցով են գործում բակեր, այդ ձեր նշած սառույցները, ինչի համար սառույց պետք է լինի, կարա լինի սառույց, որովհետև մենք ունենում ենք այնպիսի ջերմաստիճան, ջերմաստիճանի անկում, եղանակային պայմանները այնպիսին են, որ լինում է սառույց, ցերեկը լինում է ջուր, արևը հալաստում է, իսկ երեք գիշերը արդեն ջերմաստիճանը դառնում է -10, -12, չենք ունեցել դրական ջերմաստիճան երկար ժամանակ, բավականին կարծեմ դեկտեմբերի 15-ից մինչև այսօր չունենք դրական ջերմաստիճան, դրական տեղաշարժ, որը որ ապագայում սպասում ենք մոտ մի քանի օր, սպասում ենք
բացական ջերմաստիճան -20-25, որով նաև մենք թե մեր Facebook-յան էջերով, թե մեր մյուս կայքերով հորդորում ենք բնակչությանը, որպեսզի լինեն զգույշ։ Հիմա օգտատերն ասում է ներքին Շենգավիթ համայնքում կոնկրետ գոնե մի երկու փողոց կնշեք, գնա ինքը տեսնի աշխատանքներ տարվել են, թե միֆ է։ Այ օրինակ ներքին Շենգավիթ, թե մյուս վարչական շրջաններում այս պայմաններում իրականացում են աշխատանքները երկրորդական փողոցներում, եթե դա երկրորդական փողոց է, բնականաբար երկրորդական փողոցներ են, իսկ գլխավոր բոլոր փողոցները արդեն անցանելի են, վաղուց են անցանելի, մենք չենք ունեցել այնպիսի հատված, որտեղ որ երթևեկությունը կաթված է հար է եղել, իսկ ներքին Շենգավիթ հասցեում աշխատանքները արդեն պետքա որ կատարած լինեն ու մյուս այն հատվածներում, այն առաջնային կարևոր հատվածներում, հա, որտեղ որ աշխատանքները անհրաժեշտ են։ Իսկ կոնկրետ ներքին Շենգավիթ, թե այլ մյուս հասցե երկրորդական, ինչի օրինակ կարող է ներքին Շենգավիթը էլի երկրորդական փողոցը մի քիչ կուշանա, բայց մյուսը մենք նայում ենք ըստ բնակչության խտության, հա, ըստ կարևորության, ըստ ռելիեֆի, ըստ խնդիրների բարձրացող խնդիրների, հա։ Լավ, մենք պարոն Անտոնյան, նաև ձեզ է հարցս ուղղված, մենք սովորաբար լսում ենք, որ քաղաքացիները դժգոհում են, ինչի համար ենք մենք վճարում հարկեր, տուրքեր եւ այլն, կոնկրետ ձնամաքրման եւ սանիտարիգենիկը մի կողմ այս պահին ձնամաքրման համար մարդիկ հարկ վճարում են, կա այդպիսի վճար որպես այդպիսին, օրինակ եվրոպական շատ երկրներում այդ վճարներն առանձնացված են, մեզ մոտ դրանք առանձնացված են, օրինակ այդ դժգոհություններն այսօր որքանով են տեղին։ Որպես այդպիսին ձնամաքրման հարկ դուրս գոյություն չունի Հայաստանի Հանրապետությունում, բայց մեր բնակիչների վճարված Երևանի բյուջեի գումարներից, գույքահարկից, տուրքերից, առաջացած գումարներից առանձնացվում է գումար, այն այս տվյալ պարագայում սանիտարական ընկերությանը սահմանմաքրման եւ ձնամաքրման աշխատանքներ իրականացնելու համար։ Ու սահմանմաքրման աշխատանքներ իրականացնելու համար, որը մեջ նաեւ ընդգրկում է ձնամաքրման աշխատանքները։ Ուղղակի լսելուց ինչ կկանենք, այսինքն թվում է կողքից որ նայենք լսենք որ Երևան քաղաքում ընդհանրապես ձնամաքրման աշխատանքներ չեն կատարում կամ տեղ-տեղ են կատարում եւ մեր վճարած հարկերը քիչ են գնում տեղ հասնում։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ այսօր Երևան քաղաքում, ոչ թե այսօր, այլ ձյան տեղումներից հետո մեկ օրվա ընթացքում Երևան քաղաքում ոչ մի փողոց չի եղել անանցանելի։ Մենք այսօր եվրոպական երկրներում նայում ենք, օրինակ ինտերնետով նայում ենք, թե Թեթևակի ձյան ժամանակ ոնց է պարալիզացվում ամբողջ քաղաքը։ Թեթևակի ջերմաստիճանի անկման ժամանակ ոնց է պարալիզացվում։ Դուք վերում եք երևի մեծ քաղաքների երկրների։ Երևանը մեծ քաղաք չի։ Նայես թե որ քաղաքի հետ եք համեմատում։ Յուրաքանչյուր քաղաքի հետ կարող եմ համեմատել, որտեղ եվրոպական զարգացած երկրների, որը որ ես տեսել եմ նաև ինտերնետով։ Բայց մենք Երևան քաղաքում անընդհատ տեղումներ իրականացած տեղումների պարագայում չենք ունեցել փակ փողոցներ։ Որը որ տրամաբանական որ նաև դա կարող է լինել, չէ՞ որ ձյուն է տեղում։ Ինստինկտիվ ես կուզեմ ասեմ, որ եթե ձյուն է տեղում, բա պետք է կամաց քշենք, պետք է զգույշ քշենք, պետք է հետևենք, որ մեր դիմացին է, որովհետեւ հանկարծ արագ չքշի եւ վրա երթի անի կամ որից մի խնդիր առաջանա։ Այո, մաքրվում է Երևան քաղաքի բոլոր փողոցները եւ բոլոր մայթերը։ Իհարկե կան բացթողումներ, իհարկե առաջնայնություն եւ երկրորդայնության խնդիրներ է դրվում։ Մենք անցած գիշեր աշխատանքի ժամանակ 3 վթար ենք տեղ ունեցել մեր մոտ, մեր մեքենաների հետ կապված, 3-ն է բնակիչների մեղավորությամբ։ Երբ որ մեքենաները շարասյուն կազմած մաքրում են փողոցները, ինչ որ չեմ ասենք սպորտային մեքենա վարողները երևի թե ինչ գալիս են մեր մեքենաների արանքը, սպեց մեքենաների արանքը մտնելով ուզում են վազանցել։ Եվ այդտեղ 3 մեքենա վթարվեց ու պատկերացնում եք ամբողջ Շարասյան 6 մեքենան կանգնել է։ Նշանակում է այդ մեքենաները պետք է կանեն մինչև ապան գա, մինչև էս գա, մինչև են գա, որ կարողանան նորից երթևեկությունը շարունակենք։ Մի հատ ալեք հետևենք մեր աշխատանքին։ Հիմա եթե խոսեցիք բնակիչներից, ձնամաքրման ձյան նաև դուք կարող եք պատասխանել, քաղաքացիների ներգրավվածությունը, մասնակցությունը որքանով է, կա թե ոչ։ Այ հենց եկանք ամենակարևորագույն հարցերից մեկին, ուսումնասիրելով օրինակ Մոսկվայի եւ Սանկտ Պետերբուրգ քաղաքների ձնամաքրման աշխատանքները, ես կարող եմ ձեզ ասել, որ Մոսկվայում փողոցների մաքրում իրականացվում է սահմանմաքրման ընկերությունների կողմից, մայթերի մաքրում իրականացվում է այն հատվածներում, որտեղ որ չկա տնտեսվարող սուբյեկտներ, իշխանության, տեղական իշխանության կողմից,
եւ էլի սահմակրման ընկերության կողմից ինքնին, որտեղ որ կա խանութներ, տնտեսվարող սուբյեկտներ, նրանք իրենց պարտավորվածության մեջ ինչպես Երևանում էլ է այդպես մտածել, որ իրենց դիմացի հատվածը մաքրեն։ Իսկ ինչ վերաբերում է բակային տարածքներին, ապա Մոսկվայում որևէ մեկ տարածք, բակային տարածք չկա, որ քաղաքային իշխանությունները կամ տվյալ սահմակրման ընկերությունները մաքրեն։ Բա ով է անում Ուրեմն այնտեղ ինչն է հետաքրքիր, այնտեղ բնակիչները իրենք են իջնում եւ մաքրում իրենց բակային տարածքները։ Բայց այդ բնակիչը ասում է ես վճարում եմ այդ ծառայությունների Որ բնակիչը չի վճարում այդ ծառայության համար, ես ձեզ ասում եմ, որ բնակիչը չի վճարում այդ ծառայության համար, բնակիչը վճարում է իրենց Երևանի բյուջե վճարում է գույքահարկ, վճարում են տեղական турքեր, եթե ունեն գործունեություն, իսկ որպես բնակիչ միայն աղբանության վճարն է վճարում եւ իր գույքահարկը։ Գույքահարկը տարեկան բյուջեով հաստատում է թե ինչ ոլորտներով է ծախսում։ Առանձին որպես այդպես ձյան մաքրման աշխատանքների վճար չկա եւ չի եղել։ Այսինքն սխալ ենք ասում, որ ասում ենք մենք վճարում ենք, դա էլ ձեր պարտականությունն է, պետք է գաք ձյունը մաքրեք անգամ բակերից։ Ուրեմն բնակիչը վճարում է, բնակիչի վճարներով ձևավորվում է Երևանի բյուջե, Երևանի բյուջեով նախատեսվում են աշխատանքներ տարբեր ոլորտների, որ իրականացվում է, լինի դա ասֆալտապատում, կանաչապատում, բակերի բարեկարգում, տանիքների վերանորոգում եւ այլ։ Որպես այդպիսին ձյանամաքրման վճար գոյություն չունի։ Կա աղբանության վճար։ Դրանք տարբեր բաներ են։ Լավ, պարոն Անտոնյան, դուք ասում եք, որ փակ փողոցներ չի եղել, հիմա Վրեժ Նալբանդյանը մի քիչ լոկալ հարց է գրել, Կիևյան փողոցի կայանատեղիները ինչու չեն մաքրում։ Ես պարտաճանաչ վճարում եմ կարմիր գծերի գումարը, բայց մեքենան չեմ կարողանում կայանել։ Կիևյան փողոցում ուրեմն նորմալ ձյանմաքրման աշխատանքներ են իրականացվել, որովհետև ես անձամբ եղել եմ Կիևյան փողոցում, ձյունը մաքրվում է առաջի օրը դեպի մայթերը։ Դա չի նշանակում, որ ձյունը փողոցից լցնում ենք մայթերը, ոչ, մոտեցնում ենք դեպի մայթերի տակ։ Այնուհետև, երբ որ ձյան շերտը այնքան է, որ չի հնարավոր չի լինում մեքենայի մուտք դեպի կանգար, այդ ժամանակ իրականացնում ենք ձնահեռացման աշխատանքներ։ Երբ որ հնարավորություն է տալիս մեքենայի մուտքը դեպի մայթ եզրը, որպեսզի կանի մեքենան, ձնահեռացման աշխատանքները նախատեսված չեն։ Բայց կարմիր գծերը մնում են դրա տակ, չէ՞, մարդիկ ոնց տեսնեն դա։ Ես իմ մեքենայով եմ կանում, չէ՞, նույն կարմիր գծի կողքը։ Ես իմ մեքենայով եմ, չէ՞, նույն կայանատեղում գնում կանգնում։ Միայն ես չէ, դուք էլ։ Բայց ոնց նկատես, երբ որ այդ ձյունը կարմիր գծերը ծածկում են։ Օրինակ 3-4 օրը մենք արդեն ձյանը հալեցման աշխատանքներ ենք իրականացնում եւ փորձում ենք մեր մայթերի տակից ձյունը մաքրենք, չկարողացանք Կոմիտաս, Զաքյան, Պրասպեկտ, մի քանի շարք փողոցներում չենք կարողանում մեքենաները, այդ կայանած մեքենաները հանենք, որպեսզի մենք կարողանանք տակից ձյունը մաքրենք։ Երբ որ մի մեքենա ելնում եւ դուրս է գալիս, ինչ որ մի թեթևակի շերտի վրա իրեն թվում է դա խնդիր է մոտիկանալը կամ մտնելը դեպի կայանատեղ, ապա ասեմ ձեզ, մեքենան, հսկայական մեքենան գալիս է ուզում է մաքրելով դուրս գա, շարված մեքենաներ են։ Մեկի տիրոջը չես կարող գտնես, մեկը կայանել այդտեղ գնացել է, մեկը ամիսով է կայանալ այդտեղ գնացել եւ ինքնին մեքենան մեծ մեքենա որ պետք է բորդուրի տակ մաքրի։ Դա էլ կոչվում է աշխատանքի համակարգում։ Այո, եւ ոնց ենք համակարգում այդ աշխատանքները։ Մարդասպա ես վճարել եմ, կարող եմ կանոնացնել ստա եւ կանոնացնում եմ։ Չնայած անկախ ամենից ասում եմ ձյան շերտի հաստությունից է կախված ձնամաքրման աշխատանք, ձնահեռացման աշխատանքները։ Անցած տարի հիշում եք 3 օր անընդհատ տեղումների ժամանակ, երբ որ հալ չեղավ, ապա մենք իրականացրեցինք ամբողջ Երևան քաղաքում ձնահեռացման աշխատանքներ։ Ձնահեռացման աշխատանքները քերվում է ձյունը, հավաքվում եւ տեղափոխվում, բարձում տեղափոխվում է։ Շնորհակալ եմ, Արտակ Վարդանյանը գրում է, երբ է ձեր մոտից մեքենա մաքրել 9-րդ մասիվի դպրոց տանող ճանապարհը։ Այս է երևի երկրորդական փողոցի մասն է խոսքը։ Հիմա շարունակեմ ես, ասեմ, որ կուզենամ, որ մեր բնակչությունը որ տեղեկացված լինի, չուղղորդվեմ կոնկրետ հստակ հասցեներով, կուզենամ բացատրեմ մեր աշխատանքի մեխանիզմը, ասել եմ մեկ անգամ էլ կուզենամ նշեմ, որ մեր ընկերության կողմից ձյան տեղումների ժամանակ իրականացվում են բոլոր գլխավոր փողոցները, անցանելիությունը, այնուհետև ասում ենք երկրորդական փողոցներ ու դպրոցի ճանապարհը կարևոր չի պակաս։ Բնականաբար դպրոցի փողոցը, մանկապարտեզը, հիվանդանոց տանող ճանապարհը, ոստիկանություն տանող ճանապարհ, այդ բոլոր փողոցները մեր համար կարևոր փողոցներ են։ Ինչի համար։
Դրանից հետո այդ փոստերի մակրոց հետո նոր մենք գնում ենք բակային հատվածներ։ Իսկ կոնկրետ 9-րդ մասիվ ու մյուս վարչական շրջաններում մեր համար տարբերություն չկա, դա 9-րդ մասիվ կլինի, թե Շենգավիթի ինչ-որ դպրոց տանող ճանապարհ կլինի, մեր համար բոլորը նույն վարչական շրջանն են, դա Երևան քաղաքն է, որի դեպքում իրականացում են մեր բոլոր ձնահեռացման, ձնամաքրման աշխատանքները։ Այ հավելեմ պարոն Անտոնյանի խոսքին, երբ որ ասում եք ինչի ձնահեռացման աշխատանքներ չեն իրականացվում փողոցներից, մայթերից, այ օրինակ բերեմ Իսակովի պողոտան, Միասնիկյան պողոտան, այ երբ որ դուք այնտեղով անցնեք, կտեսնեք, որ մայթ եզրերի տակ ձյուն բացարձակ չկա։ Ինչի չկա, որտեղ խոչընդոտներ չունենք։ Ազատ է տարածվում մաքրելու համար։ Այո, բնականաբար, երբ որ մենք աշխատանք իրականացնում ենք, մեկ անգամ արդեն մեր աշխատանքի արդյունքը տեսանելի է դառնում։ Իսկ երբ որ խոչընդոտներ ունենք, որը որ շատ են խոչընդոտները, բնականաբար խնդիրներ են առաջանում եւ նույն փողոց անհրաժեշտություն է դառնում երկրորդ անգամ գալ, երրորդ անգամ գալ։ Պարոն Տիգրանյան, պարոն Անտոնյանը արտերկրի փորձը բերեց, ես որքանով տեղյակ եմ, բայց գուցե սխալվում եմ, հա, օրինակ եվրոպական շատ երկրներում ձյան որոշակի սանտիմետրի կամ տևողության կամ առատության հետ կապված կարծես արտակարգ իրավիճակ է սահմանվում, կա այդպիսի փորձ Հայաստանում եւ ձյան առատ տեղումները կարող են արդյոք բերել նրան, որ Հայաստանում համարվի արտակարգ իրավիճակ է, պրակտիկան եղել է մեզ մոտ։ Ասեմ ձեզ, որ բավականին մեծ փորձ ունեմ կոմունալ ոլորտի, 96 թվականից աշխատում եմ կոմունալ ոլորտում, եղել եմ եւ սահմանադրական ձեռնարկության տնօրեն եւ կոմունալ բաժնի պետ եւ այդպիսի դեպք չի եղել մեզ մոտ։ Ուրեմն իհարկե չի եղել, որովհետեւ մենք սովորենք ամեն դժվար իրավիճակում կարողանալ փորձել ամեն ինչ անել դուրս գալ այդ ամեն ինչի տակից, բայց իհարկե կարող է լինեն չնախատեսված երևույթներ, եղանակային պայմանների չնախատեսված երևույթներ։ Ես հիշեմ 2002 թվականին Երևան քաղաքում աննախադեպ ցուրտ է տեղի ունեցել եւ այն ժամանակ դեռ էլ մեր շենքերի մուտքերը բարեկարգված չեն, շենքերի մուտքերին չկային դռներ, քամին ավելի պատուհաններ չկային, քամին ավելի հեշտ էր արտացոլում ներթափանցում մուտքեր եւ գրեթե բոլոր բազմաբնակարան շենքերում տեղի ունեցան կորովի եւ խմելու ջրերի խողովակների սառեցում եւ պայթեցում, այսինքն ոչ մեկ չէր պատկերացրել կարող է -35 աշճան լինի Երևանում։ Հիմա էլ կա այդ սառեցումը ու պայթեցումը։ Հիմա չկա։ Կա Երևան Քոչար 7 մեր հասցեում Արավոտյան։ Երբ որ ասեմ ձեզ հիմա այդ հարցին է պատասխանեմ։ Երբ որ ես մասսայական եմ ասում, ինչ որ մասսայական Երևանում սենց է եղել, դա մեկ այլ հարց է։ Մեկ այլ հարց է, որ ինչ որ մի դեպք է եղել Երևան քաղաքում մի շենքի։ Շատ ավելի ցուրտ էր հիմա, անցած տարվա համեմատ ավելի 2002 թվականին 2002 թվականին 35 աշճան մինուս է եղել։ Այսինքն այդ ժամանակ չեն եղել մեր մուտքերում դռներ, պատուհաններ։ Այսօր կարող է Երևան քաղաքում 1, 2, 5 դեպք լինի, որ ինչ որ մի մուտքով, պատուհանով մուտքում կամ մի տանիքում կամ միտեղ խնդիր առաջանա, բայց չէ որ դա համեմատած նրան արդեն ահռելի տարբերություն է տալիս։ Սա ասածս ինչ է, կարող է Երևան քաղաքում 1 ամիս անընդհատ ձուն գալ եւ ֆիզիկապես չհասնես ձյան մաքրման աշխատանքները, բայց էլ գիտեն, որ մենք երևանցիներով, քանի որ մեր ժողովուրդը մեր կողքն է, մեզ աջակցում է, մենք նաև այդ իրավիճակներից կարող ենք դուրս գալ։ Ուղղակի պետք է գնահատենք իրավիճակը եւ փորձենք նաև յուրաքանչյուրս մեզ դնել այն մարդկանց տեղը, ովքեր որ մաքրման աշխատանքներ են կատարում։ Մի փորձ իմ կյանքից ասեմ, 2012 թվականին մի լրագրող միշտ քննադատում էր մեր աշխատանքները։ Ես իրան խնդրեցի, ասի որ խնդրեմ, ես ինչ օրը գգաք մեր հետ ձյան մաքրման աշխատանքներին մասնակցելու, լրագրողը շատ մեծ պատրաստակամություն հայտնեց, եկավ, մեկ օր փորձեց 24 ժամ մնա, բայց 18 ժամ, եթե չեմ սխալվում, մեր հետ մնաց, 18 ժամ հետո այլևս ինքը քննադատական խոսքեր չէր ասում։ Եվ որ ինքդ ես լինում մեջը, տեսնում ես ինչ պայմաններում է աշխատանք տարվում։ Եվ որ տենում ես վերջը տեխնիկայի աշխատումը կարող է մի բան փչանա։ Բայց տեղին է համեմատել աշխատանքների։ Հիմա լրագրողի գործը դա է, ձերն էլ դա է։ Հասկանում ենք, որ դժվար է, բայց դա է, չէ՞։ Բայց դրա համար չի կարելի, չէ՞ ասել, ընդհանրապես մայթը չի մաքրվում, ընդհանրապես փողոցներ չի մաքրվում։ Վերջի լավ, արեք հենց դիմացի փողոցն է, չի մաքրվել։
Կամ մի հատ փողոց ասեք, որ այս բանը մաքրված չի։ Այսօր ձյուն է տեղալու։ Դե կադրեր ցույց տվեցիք։ Դե գիտեք ինչ ձյունը երբ որ գալիս է, չի լինում որ ասենք հենց վերջացավ, կես ժամ հետո բոլոր քաղաքի բոլոր փողոցները մաքրվեց։ Ժամանակ է պետք որ հասնենք դրան։ Պարոն Անտոնյան, դուք ասացիք, որ ձյունը չի մաքրվում եւ լցնում մայթերին, բայց Գայանե Աթոյանը գրում է արդյոք հնարավոր չէ մաքրել փողոցների եզրերին կուտակված սև ձյունը, որը հալվելուց ստեղծվում է սև, մրի, ջրհեղեղ։ Դա նույն բանն է, որ կարմիր գծերի կանատեղերի հետ կապված, դա այդ նույն բանն է, ուղղակի երբ որ ձյան հալկոց է տեղ ունենում, այդ հալկոցից հետո մեքենաների շարժի ժամանակ ջուրը գոյանում, հետո այդ ջուրը անիվների հետ ցպնում է դեպի կանատեղերի կողմ եղած ձյան վրա, գիշերային ժամերին երբ որ արդեն սառում է, ինքը այդ սև տեսն է տալիս, դա նույն ձյունն է, ուղղակի Ցեխոտ ձյուն։ Դե դա ասում եմ, ասում եմ, որ այդ ցեխը Դե չհալվի։ եթե կանատեղերի տեղը կարողանանք մաքրել, եթե մեքենա չլինի կանաս կարողանանք մաքրել, ինքնիկյան եթե խոչընդոտներ չլինի։ Ցեխոտ ձյունն եք մաքրել։ Հիմա այս հարցին էլ կպատասխանեք։ Գայանե Խաչատրյան նորից կարմիր գծերին է անդառնում, բոլոր հնարավոր տեղերով կարմիր գծեր անցկացնելուց հետո ինչու ձնից չեն մաքրում այդ հատվածները, ինչու բակերի մեծ մասը անտեսում, իսկ չինովնիկների կամ օլիգարխների բակերը օրական մի քանի անգամ եք մաքրում։ Նկարներում պարոն Անտոնյանին շատ լավ ծանոթ աղբյուր Սերոփի փողոցի մի մասն է, Փակուղի, որտեղ սանիտեքը երբևէ ոտք չի դրել։ Այստեղ նաև կան լուսանկարներ, կարծում եմ այդ փողոցներին ծանոթ եք, ցույց չտանք դրանք, հա։ Լավ ծանոթ եմ եւ կարող եմ ասել, առաջինը կհորդորեի մեր արգաժան բնակչին իրենց տանիքից կախված սարուսները ջարդի, որովհետեւ դա կարող է տակից իրենց երեխան անցնի կամ բեկից երեխան անցնի եւ այդ սարույց ընկնի երեխայի գլխին։ Երկրորդը Առաջինը Սա էլ այդ փողոցն է, որ ասում եք դուք ոտք չեք դնում։ Այո, հիմա ասեմ, դες փողոցի տեսքը ինչ է։ Գայանեն է սա, այո, շարունակեք։ Հենց փողոցի տեսքը նայելուց կարելի ասել, որ եթե տեղ մեկ ոտք դրած չլիներ, ապա նման իրավիճակ չէր լինի։ Ինքը բարակացած շերտեր ձյան։ Հիմա ասեմ ձեզ, մեր ամենամեծ աշխատանքի օգուտը նաև բնակիչների Չէ, դա մեքենան գնացել է, մեքենան մաքրել է, մեքենայի մաքրելուց հետո վերջի տեղացած ձյունն է, որի վրա լցրել են աղու ավազի շլակ, որը որ հալք եղել, տեղ արդեն հալել է եւ գիշերային ջերմաստիճանի բարձր ցածր ջերմաստիճանի պարագայում նորից սարսել է ինքը։ Մենք հիմա ասեմ ձեզ, մեր ամենամեծ օգնությունը մեզ մեր բնակիչներն են տալիս։ Իհարկե պատկերացնում եք Ես ասեմ, սովետական միությունից էլի նորից օրինակ բերեմ։ Սովետական միության տարիներին Երևան քաղաքի բակերը չէին մաքրվում։ Երբևիցե չի եղել, ոչ մեկ չի կարող ասել։ Դա մնում էր բնակիչների Դա մնում էր բնակիչները էլ մաքրում են կամ չէին մաքրում, որովհետև ինքնին մնում էր, իհարկե այդ նույն հետքյա գծով մեքենաները գալիս մտնում են եւ նորից դուրս են գալիս։ Այն մարդիկ, որ ապրել են սովետական միության տարիներին, հիշում են դա, կարող են փաստել իմ ասածի ճշմարտությունը։ Մայթերին հանրօգուտ աշխատանք են կատարում, այսինքն անում են դուրս ինչ-որ մի ձեռնարկությունների, բանվորների կամ բան աջակցում են առանձին դեպքում աջակցում են մայթերը տեղաշարժի համար բացելու։ Այսօր մենք այդ անհանգստությունը մենք չենք թողում մեր բնակիչների վրա։ Այսօր մենք փորձում ենք բողոցները անելուց հետո նաև մայթերը միաժամանակ սկսենք մայթերը եւ նաև բակային տարածքներ։ Իհարկե 5000 բակ մտնել Երևան քաղաքում, ասենք ինչ ձև ուզում ենք տեխնիկան բաժանենք, ոնց ուզում ենք պատկերացնենք 5000 բակ անհնար է 1 օրում, 2 օրում, 3 օրում հասցնենք մտցնենք։ Փորձում ենք հնարավորինս արագ իրականացնենք։ Այն տեղերը, որտեղ տեխնիկա է կարողանում մտնել, ինքնին տեխնիկայով ենք անում, բայց շատ բակեր կան Երևան քաղաքում, որտեղ որ տեխնիկա չի կարողանում մուտք գործել։ Այսօր եթե նկարով ինձ ցույց են տալիս ինչ-որ մի փողոց, որ չի մաքրվել, ես շատ փողոցներ, շատ բակային տարածքներ կարող եմ հենց նույն նկարները ցույց տալ, որ մաքրվել է։ Իհարկե, բաց թողումներ կան, որ այսօր դուք ուղիղ եթերում պատասխանել եք ու ցույց են տալիս չարած աշխատանքը։ Ես ուրախ եմ եւ շնորհակալ եմ մեր բնակիչներին ու նաեւ ավելին կփոխանցենք մեր թեժ գծերը եւ Երևանի քաղաքապետարանի եւ վարչական շրջանի եւ սանիտեկի Եթե սանիտեկի թեժգիծը չի պատասխանում, արագ չեն արձագանքում, մենք կարող ենք զանգահարել ուղիղ Երևանի քաղաքապետարան։ Ես վստահեցնում եմ, Երևանի քաղաքապետարան ահազանգած յուրաքանչյուր թեժ գծին 1 օրվա ընթացքում լուծում է տրվում։ Բայց եթե 5000 թեժգիծ եղավ, օրինակի համար 5000 բակից 5000 թեժգիծ նոր ձյուն է եկել, ինքստիկեն մի որոշակի ժամանակահատված է, չէ՞ հասնելու։ Մեր մոտ ունենք ծրագիր, եկած ծրագրի մինչև ծրագիրը մեր մոտ ունենք բաժանում ըստ բակային տարածքների, բայց որոշում ենք օրինակ
Այսինչ տեխնիկան, այսքան ժամանակահատվածում 30 բակ է մտնելու մաքրի։ Բակում երբ որ խնդիրներ են առաջանում, մեքենաներ են կանգնած, կայանած, չի կարող մտնի ժամանակ ծախսվում մինչև այդ բակի աշխատանքները վերջացնի, ինքնին հետ են ընկնում, չէ՞, 30։ Ձգձգվում է, հասկանալի է։ Դրա համար մեր բնակիչները, երբ որ թեժգծով մեզ ահազանգում են, մենք կարողանում ենք այս բաց թողները մեր ծրագրի մեջ մտցնենք ու ծրագրի մեջ մտցված ժամանակ մենք տեսնում ենք եւ մեկ օրվա ընթացքում դրան լուծում ենք տալիս։ Չի եղել դեպք, երբ որ զանգարեն Երևանի քաղաքապետարին թեժգից եւ արձագանք չստանան։ Թեժգծի հետ կապված կա դժգոհություն ընթացքում կանադառնանք, բայց դա Սանիտեկին է վերաբերում։ Էդ Ավետիսյան ժամանակը արդեն կամաց-կամաց մոտենում է ավարտին, ես պիտի խնդրեմ հնարավորինս ավելի կարճ պատասխանենք։ Էդ Ավետիսյանը գրել է խոսքը ուղղում է Երևանի կոմունալ բաժնի ու Սանիտեկի ղեկավարներին, երբևէ փորձել եք ձմռան եղանակին օգտվել հաշմանդամություն ունեցող անձանց համար նախատեսված սայլակից կամ որևէ անգամ մտածել եք ինչպես են տեղաշարժվում այդ մարդիկ այս եղանակին։ Կոմունալ վարչության պետը այդքան ժամանակ չունի, որ իր աշխատանքների հասցնի ավարտին այնքան արագ, որ նաև փորձենք իմ աշխատանքից դուրս այլ հանրօգուտ եւ ճիշտ աշխատանքով զբաղվել, բայց ես պատկերացնում եմ, որ հաշվանդամների սայլակների տեղաշարժը մեր փողոցների անցումների հետ կապված, թեքահարտակների հետ կապված, մի բան կարող եմ վստահեցնել, որ բոլոր թեքահարտակները նաև անցողիները փողոցների մաքրվում է եւ այդ գործին նաեւ աջակցում է Սանիտեկ ընկերությունը, նաեւ աջակցում են այլ կազմակերպություններ քաղաքապետարանի ենթակայության ներքո։ Կանաչապատման ձեռնարկություններ են աշխատանք իրականացնում, Սանիտեկները իրականացնում։ Այսինքն այսօր թեքահարտակ չեն գտնի, որ մաքրված չի։ Այսինքն հաշմանդամների եթե թույլ կտակ ես պատասխանեմ։ Խնդրեմ։ Այդ նույն թեքահարտակներ, նույն մայթեզրերը, թեքահարտակները միացնում են մայթեզրերին, մյուս այլ փողոցներին, մյուս բակին։ Նույն մայթեզրերը, երբ որ մայթը մաքրում են, նույն տեխնիկան, նույն անձնակազմը, հա, երբ որ գնաց փողոցով, այնուհետև հանդիպես թեքահարտակ, ինքը չի թեքահարտակ չի ասում, սա թեքահարտակը ես չմաքրեմ սա, գնամ, հետո կգամ թեքահարտակը կմաքրեմ, ոչ։ Միանշանակ, երբ որ ես նշեցի, այս կարևորության աստիճաններ մենք ունենք, թեքահարտակներ, երբ որ գնաց մայթը մաքրես, միանշանակ թեքահարտակներն է մաքրում ու շարժում առաջ, բայց ինչպես նշեց պարոն Անտոնյան իր խոսքում, երբ որ ասացի, երբ որ մեքենան, թե տեխնիկան, թե անձնակազմը մաքրեցին գնացին, հետո թե ծառից կլինի կթափվի, թե ուշտեղի ձյուն կթափվի, այնուհետև գիշերային ընթացքում ջերմաշրջանի անկման ժամանակը սառի, նույն process-ը կարող լինի նաև թեքահարտակների համար։ Իսկ ինչը վերաբերվում էր բակերի հետ կապված, երբ որ դուք նշեցիք, ձեր խոսքում ասացիք, որ ինչի են օլիգարխների, հա, հարուստների բակերում օգտատերներ նշում, հա, ինչի են մաքրում, թե ոչ, ես նշեցի, ես իմ խոսքում ասեցի, Երևան քաղաքը մեր համար մեկ վարչական, իմ համար, Սանիտեկ ընկերության համար, որ միջազգային կազմակերպություն է, Երևան քաղաքը մեկ վարչական շրջան է մեր համար, ու մենք չունենք այնպիսի բակ, որ մեր համար ինչ-որ կարևոր կամ մենք ունենք առաջնային հերթության բակեր ու ըստ առաջնային հերթության գնում ենք մեր աշխատանքներն են կատարում։ Իսկ կարող ենք ունենալ բնակիչներ, ովքեր կարող են վարձել նույն հատուկ տեխնիկան, որոնք որ մենք վարձում ենք, ու իրանց բակերը օգնեն իրանց օգնեն մեզ իրանց բակերը հեռացնել։ Օլիգարխները, չինովնիկները օգտատիրոջ նշած, եթե իրենց բակերը մաքրեն, ապա սեփական միջոցներով հնարավոր է, բնականաբար։ Կներեք ասեմ, էլի ես չեմ իմանում այդ օլիգարխ, որը որ սեփական տան մեջ չի ապրում։ Այսինքն բազմաբնակարան շենքում է ապրում, բայց օլիգարխ ես չգիտեմ, երևի նոր կատեգորիա է դա։ Ինչ վերաբերում է չինովնիկներին, ազնվությամբ ես չգիտեմ մեր չինովնիկները որտեղ են ապրում։ Ես հասցներով չգիտեք որտեղ ապրում։ Ազնվությամբ չգիտեմ։ Չէ, հիմա ուզում եք ասել, որ այդ մարդիկ եթե իրենց բակերը մաքուր է, ապա նաև սեփական միջոցներով են դա անում։ Ես սեփական տան հայ բակում իհարկե սեփական միջոցներով պետք է անեմ, բայց բազմաբնակարան շենքերի բակում սեփական եղել է բակ, ես գիտեմ, բակ ժողովուրդը վերել են իրանք են աշխատանք կատարել։ Շատ հաճելի էր, հենց բահերով մաքրում են, քաղաքացիների մասնակցությամբ, բայց ես չինովնիկ չգիտեմ որտեղ ապրում։ Եվ երբ որ տրամադրում ենք տեխնիկան ըստ վարչական շրջանների, մեկ ասենց օրինակի համար բերենք որովից մի վարչական շրջան, ասենք Արաբկիրը։ Կոմիտաս փողոցի բակերը ոնց են մաքրում։ Սկսում են ներքևից, բակերը հերթականությամբ մաքրելով բարձրանում են։ Հիմա առաջնային իհարկե սկիզբը սկսվում է նոր Քանաքեր, Զեյթուն, Արաբկիր, Դավիթաշեն, Ավան վարչական շրջաններից, որտեղ հյուսիսային կողմերն են, բայց հերթականությունը չի կարող մեկի մեխանիզմը մտնել մի բակ, հետո գնալ
վարչական շրջանի մեկ այլ մասում են մյուս բակը մակ, հետո նոր գայս կողքը մակ։ Ինքս ինքն հերթականությամբ պիտի մաքրելով գնա։ Որ բակում չինովնիկ ապրեց, իր բախտը կբերի։ Առաջինը կմաքրի, որ բակում չէ, ուրեմն նշանակում է այն վերջի կետը թեղը, ուրեմն չինովնիկի բակը վերջում կմաքրի։ Իսկ մենք չգիտենք մեր չինովնիկները որտեղ են ապրում։ Լավ։ Սերժ Ղահրամանյանը, հիմա այդ դուք որ ասում եք մեր համար Երևանը մի համայնք է, հիմա օգտատերը գրում է. ցանկանում եմ հիշեցնել հյուրերին, Երևան քաղաքն իր տարածքով ոչ թե միայն Պրոշյան, Դեմիրճյան, Բաղրամյան փողոցներն են եւ Հանրապետության հրապարակը, այլև Նորքի զանգվածները, Մալաթիա Սեբաստիա համայնքը եւ ի վերջո Դավթաշենը, ինչու ոչ նաեւ Շենգավիթը ու Չարբախը։ Նոր-Նորքի 7-րդ զանգվածում շենքերի բակում հավիտենական սառույց է։ Մաքրման հարցում Համատիրությունները գցում են քաղաքապետարանի վրա, քաղաքապետարանը սանիտեկի։ Լավ, բա վերջը կլինի մեկը մաքրի, այլ ոչ թե իրար վրա գցեք։ Որպեսզի շատ վերացական չընջի, հավելեմ, խոսքս վերաբերում է Նոր-Նորքի 2-րդ զանգված 4-րդ շենքին, այնպես որ գնացեք ինքներդ տեսեք, այնտեղ կա մոտ 4 տարվա բաց դիտահոր, որ ոչ մի պատասխանատու անձ չի ցանկանում փակել տալ այն։ Ինչ թվում է ձյան հետ կապ չուներ դիտահորը։ Այսինքն եթե մարդը խնդիր ունի դիտահորի, ինքս ինքն կարող է մեզ դիմել թեժ գծով։ Դե ասում է դիմում եմ իրար վրա են գծում։ Չէ, ինքը դիմում է ձյան մաքրման աշխատանքների հետ կապված, որը որ համատիրությունը գցում է թաղապետարանի վրա, թաղապետարան սանիտեկի։ Այստեղ 3 հարցեր, 3 հարցը բաշխենք։ Եվ եթե ասում եմ Բաղրամյան, Պրոշյան, Հանրապետության հրապարակներ չէ, մենք ձյան մաքրման աշխատանքները սկսում ենք Գայի պողոտա, Միասնիկյան պողոտա, Հալաբյան փողոց, Կոմիտաս փողոտա, Տիգրան Դավիթ անհաղթ, Դավիթ Բեկ փողոցներից, այն փողոցներից, որտեղ որ բարձրադիր գոտիներ են եւ առաջինն է ձյունը գալիս։ Այսինքն սկսում եք բարձրադիրից ցածրադիր։ Եթե այո, դե լինում են դեպքեր, այս վերջին ձյունը օրինակ առասկզբի Շենգավիթ վարչական շրջանից եկավ, առաջին Շենգավիթից սկսեցինք։ Կապ չունի Բաղրամյան պողոտանը, Հանրապետության հրապարակն, թե Գայի պողոտանը, մեր համար բոլոր փողոցները գլխավոր են, դրանք նշվածներ են գլխավոր փողոցները։ Եվ միաժամանակ կա լինում աշխատանքները, բայց առաջինը սկսում են Գայի պողոտայից, որտեղ առաջին ձյան տեղումներով հյուսիսային շրջաններում է լինում։ Ինչ վերաբերվում է բակային, ինչ լավ դիտահորին ասնենք 7-րդ զանգվածի բակում հավիտենական սառույց է։ 7-րդ զանգվածի բակում Այդ խնդրի օգտատիրոջը ասենք, մի հատ եթե նորից դա եթե հավիտենական հիմա սառույց է, խնդրի վաղը ես անձամբ այդ հասցեմ կլինեմ եւ իրենք Նոր-նոր 7-րդ զանգված 4-րդ շենք։ Գնացեք ինքներդ տեսեք։ Ես կգնամ ինքս կտեսնեմ, բայց հավիտենական սառույց այնտեղ չեմ տեսել։ Նաեւ պետք չի ես չեմ բացառում բացթողումներ, չեմ բացառում, որ կարող լինեն թերություններ։ Այո, աշխատանքի մեջ բա թերություն պետք է լինի։ Բայց չաշխատող մարդու մոտ չի լինում թերություններ։ Բայց պետք է չի լուսկու չոփը Գերան Սարգաս պատմել։ Հա, բայց դուք մի նեղսրտեք, որովհետև մարդիկ օգտվում են առիթից, գրկնում են, որ այստեղ եք ուծից տալիս չարած աշխատանքներ։ Բայց լսեցինք մարդիկ էլ գոհ են, որ նաև արվում է աշխատանք, այսինքն երկու կարծիքն էլ կա այսօր։ Անկախ ամենից նաև միշտ համեմատական պետք է լինենք։ Եվ նախորդ տարիների եւ այս տարիների։ Անցած տարի դուք ասացիք քաղաքապետը դժգոհ է աշխատանքից։ Այո, դժգոհ է քաղաքապետը, ոչ քաղաքապետը դժգոհ է, իր դժգոհությունը հայտնեց եւ մեր ամբողջ երևանցիներն էլ էին դժգոհ։ Տեղի ունեցավ, այսինքն հավաքվեցինք, քննարկեցինք, խելքի տվեցինք եւ նոր մոտեցմամբ մոտեցանք։ Պահանջեցինք սանիտեկին եւս ավելացնի այն թվականակ մեքենաներ, տեխնիկաներ, որպեսզի տվյալ խնդիրները, որ առաջացել են անցած տարի, այս տարի չունենանք։ Մարդիկ ավելացին եւ այս տարի չունենք այդ խնդիրը։ Փառք Աստծո։ Լավ, հիմա ինչու չեն կատարվում ձնահեռացման աշխատանքներ ձյունը հետ կապված, լուկի հետ կապված, ես ձեզնից կվերցնեմ եւ այսօրվա վերջ այդ Ինքը ասում է կարող եք գրել ինձ Facebook-ով, ես մանրամասները կասեմ, բայց ես կփոխանցեմ։ Այս դիտավորի հարցը ես կճշտեմ եւ վաղը պատասխան կտամ։ Բարի, ինչու չեն կատարվում ձնահեռացման աշխատանքներ, Արթուր Մուրադյանն է գրում, ձյունը մաքրվում է երթևեկելի մասից, լցվում այթեզին, խոսեցինք այս թեմայով, անհնարին դարձնելով մեքենաների կայանումը։ Եթե ունեք ավելացնելու բան, կուզենամ ավելացնեմ, որ ձնահեռացման աշխատանքներ ձյան մաքրման հետ զուգահեռ նաև իրականացում է, քիչ հատվածով, բայց ինչի համար այս բան մեծ ծավալով չենք իրականացնում։ Մեր համար ավելի առաջնային է, մեր տեխնիկան, մեր ուժը, մտցնենք մեր բակերը մաքրենք, առաջնային բակերը, կարևորության ունեցող բակերը մաքրենք, կանցնե մայթիտակի ունեցած փոքր զանգվածով ձյունը հեռացնենք։ Առաջնայինը, բայց բակերն է, բակերը մաքրենք այս պահին,
այնուհետև անցնենք մյուս հատվածները, հա։ Հիմա Արման Յարալյան, ես երևի ձեզ է ուղղված հարցը, պարոն Անտոնյան, հա, հարցը ուղղված է ձեզ, 8-րդ մասիվի աղվաններ կոչվող հողերի ջրագծի հարցով էի ձեզ դիմել, արագարձագանքեցիք, հանդիպել էինք, այն ժամանակ խնդիր կար Երևան ջրի հետ պայմանագիր կնքելիս, այդ հողերը դեռևս սեփականաշնորհված չէին, ուստի նա չուներ պարտավորություն ապագա թաղամասը ջրագծով ապահովելու, ու ասացիք, որ նոր պայմանագրով պիտի հոսանքի նման լինի, այսինքն կոնկրետ ֆիքսված վճարի դեպքում ջրամատակարարն ինքն է կատարում ջրագծի կառուցման աշխատանքը։ Հիմա ճիշտն ասած կարդացի նոր պայմանագիրը ու այդպես էլ չհասկացա, վերջապես ում միջոցներով պիտի այդ թաղամասի ջրագծի տերմինալը կառուցվի։ Հիշեցնում է, որ թաղամասի առանձին ջրագծերի բացակայությունը լուրջ խնդիր է այդ հողերում տներ կառուցողների համար, որովհետև յուրաքանչյուրն իր ջուրը քաշելու համար ստիպված է լինելու մոտ 2 միլիոն դրամի ծախս անել ու տհաճ հարաբերություն ունենալ տարատեսակ կառույցների հետ։ Մինչդեռ առաջարկում է, որ ընդհանրապես տերմինալի հարցը լուծելով կարելի է այս խնդիրներից խուսափել։ Ես բացատրել եմ այն ժամանակ Արման Յարալյանին եւ այն ժամանակ դեռ եթե չեմ սխալվում օգոստոս ամսին ենք մենք հանդիպել հենց իրենց հողակտորում, ինչ ասել Երևանի 8-րդ զանգվածի վերջնամասում հողակտորներ կան, որտեղ որևիցե շինարարական աշխատանքներ չի կատարել, որևիցե բնակելի շենքեր չի կառուցվել, տներ չի կառուցվել եւ ասացի ես իրեն, որ նոր պայմանագիր կնքելու ժամանակ մենք կտեսնենք ինչն է հաշվի առնված եւ եթե կա պարտավորություն, որ պետք է օպերատորը դա իրականացնի, իհարկե կիրականացնի։ Ես կարող եմ այդտեղ բոլոր այդ հողակտորների սեփականատերերին ասել, որ ոչ մեկ չի ասում 2 միլիոն դրամ կամ 3 միլիոն դրամ կամ 1 միլիոն դրամ վճարեք, հետևյալն է, բոլոր սեփականատերերով դիմում են Երևան ջրի, Վիոլա ընկերությանը, կներեք արդեն փոխվել է, Վիոլա ընկերությանը, որ տվյալ թաղամասում հարկավոր է նորակառուցվող տների համար ջրագծի անցկացում։ Վիոլա ընկերությունը կկազմի ծավալաթերթ չափի կհաշվարկի իր ծախսերը, իր ծավալաթերթը ինչ աշխատանքներ իրականացնելու, ծավալաթերթի հիման վրա կկազմի նախաշիվ, այդ նախաշիվը տվյալ թաղամասի սեփականատերերի, հողի սեփականատերերը կբաժանվի, եթե իրենք ցանկանան դա վճարեն, իրենց թաղամաս ջուր կանցկացնեն։ Ինչպես լինում է հոսանքի եւ ինչպես լինում է գազի պարագայում։ Հիմա ասում տերմինալի հարցը չի լուծվելու։ Ուրեմն 8-րդ մասիվի հենց իրենց մոտ տեղադրված Պուրակի կողքով անցնող մագիստրալից հնարավոր է այդ հողամասեր ջուր տանել։ Այդ հողամաս ջուր տանելով պետք է սեփականատերերով դիմեն Վիոլա, ծավալաթերթ կազմեն, նախաշիվ կազմեն, ինչ ծախս որ կլինի, որպեսզի հասնեն իրենց մոտ, այդ ծախսը վճարեն բոլորով, որպեսզի ջուրը բերեն քաշեն իրենց թաղամաս։ Լավ, շնորհակալ եմ Լալա Բերենցյանը հարցը ուղղել է Սանիթեքին։ Սարիթաղը ինչպես միշտ ասում է անտեսված է եղել, այդպես էլ կմնա, ինչու պատշաճ ձևով չի մաքրվում փողոցները եւ բակերը, թե դա չեք համարում համայնք ու միայն ընտրություններին ենք մենք ձեզ պետք։ Ասում Սարիթաղի հետ կապված, քանի որ ես նշեցի Երևան համայնքը ռելիեֆային ինքը ռելիեֆային գոտի է, ռելիեֆային համայնք ունենք ու որպես ես իմ սկզբի խոսքում էլ ասեցի, ունենք մենք գլխավոր փոստներ, այնուհետև երկրորդական Սարիթաղը ինքը արդեն ռելիեֆային գոտ է եւ երբ որ մեր մեքենան ռելիեֆային է եւ երկրորդական գոտ է, երբ որ մեր մեքենան ձյունը մաքրելով հեռանում, այնուհետև ձյան հոսքից հետո առաջանում են նորից ձյուն փողոցի վրա, որ անհրաժեշտություն է դառնում երկրորդ անգամ գալ, երրորդ անգամ գալ, բայց այդ գալը ժամանակատևում, հա, ինչպես նշեցի, չենք կարող միաժամանակ նույն րոպեին բոլոր խնդիրները իրականացնենք, բոլոր փողոցները անցանելի է դարձնենք, հա, Սարիթաղում մենք չենք ունեցել ոչ անցանելի փողոց Երևան քաղաքում, բայց Սարիթաղի այդ բոլոր փողոցները անհրաժեշտ փոքր տեխնիկա ու ինչպես գիտեմ Սարիթաղն էլ սեփական տներ են, փոքր տներ են հիմնականում, որ շատ խոչընդոտներ է առաջանում, թե իրենց տեխնիկանն մեքենաներն են դրսում կայանում, մեր մեծ մեքենաները չի կարող անցնի, անհրաժեշտություն դառնում, փոքր բնականաբար որ մեր հատուկ տեխնիկան չի կարողանում այդ փողոցներով անցնի, որից ելնելով մենք այլ գործոններ ենք օգտագործում։ Այլ տեխնիկա պատվիրեք, որ ավելի փոքր անում ենք, հենց դա է անում, բայց այլ տեխնիկա ու ձեռքի ուժ է օգտագործվում, որը ժամանակատար է եւ որը չենք կարող 1 ժամ կամ 5 րոպեում բոլոր այդպիսի նեղ փողոցներ, ինչպես ոչ միայն Սարիթաղում այսօր ունենք, Երևան քաղաքում ուրիշ հատվածներում էլ ունենք,
սեփական փողոցներ իրականացվի այդ բոլոր աշխատանքները, հա։ Շնորհակալ եմ Իզաբելա։ Սարթաղին ասեմ, որ Սարթաղի փողոցների 10%-ը հատուկ նշանակության մեքենա մեքենա մտնում, մնացած 90% փողոցներից 70%-ում հատուկ փոքր մեքենաներ են մտնում, իսկ այն 30% փողոցները, որ կան, ընդհանրապես ձմռան ամիսներին մեքենայի փոքր կվադրացիկլ միայն կարող է մտնել, որտեղ շատ նեղ են փողոցները բարձր թեքության վրա եւ այնտեղ ձեռքի աշխատանքով իրականացնում աշխատանքներ։ Լավ, հիմա Իզաբելա Աբգարյանը կրկնվող հարց է գրել, եթե ավելացնելու բան ունենաք կպատասխանեք, եթե ոչ անցնենք առաջ, ասում է բակերի ու տանիքների մաքրման համար ով է պատասխանատու, ինչի դիմաց ենք վճարում համատիրությանը, եթե բակերն ու շենքերը անմխիթար վիճակում են, հարգելի Իզաբելա հաղորդման ընթացքում հնչեց, թե ինչի դիմաց ենք վճարում, բայց եթե ունեք ավելացնելու բան, հարգելի Իզաբելային պատասխանեմ, մենք բազմիցս շփվել ենք իր հետ, բազմիցս ինքը խնդիրներ առաջ քաշել եւ տեղին եւ անտեղին բոլոր խնդիրները տեղին առաջացած խնդիրները մենք լուծում ենք տվել, ինչ վերաբերում է տանիքների հետ կապված, ապա տանիքներում մաքրման աշխատանքներ իրականացնում են համատիրությունների կողմից է մաքրման աշխատանքներ իրականացվում։ Թեք տանիքներում վտանգավորության աշխարհից ելնելով նույնիսկ արգելում ենք մարդու ոտք դերվի թեք տանիք, որպեսզի դժբախտ դեպքեր չունենանք։ Ինչ վերաբերում բակային տարածքներին, արդեն բակային տարածքների հետ կապված ասեցի, եւ եթե խնդիրներ ունի Իզաբելան որոշակի հատվածների, կարող է Facebook-ով ապել նորից դիմել ինձ, որտեղ իր դիմաց բոլոր հարցերին եւ բոլորի դիմաց բոլոր հարցերին լուծում ենք տալիս։ Հիմա Սանիթեքի վերաբերյալ Լևոն Զաքարյանը գրել է Սանիթեքի Facebook-յան էջին նամակ գրելուց հետո ծրագիր եք դրել ու արագ արձագանքում է, որը իսկ ահա իրականում չի արձագանքում։ Այստեղ տեղադրել է հունվարի 12-ի նամակը 15-22-ին գրված եւ ասում է խնդրանքս մի փոքր աղավազ էր, այդպես էլ չարեցիք։ Ստեղ կարդալ ու մինչև ասուլիսը հարցը լուծելը խնդալու կլինի։ Տեղադրել է նամակը, որտեղ խնդրում է, որ փոքր աղավազ ցանվի որոշակի հատվածում ու ասում է չեղավ արձագանք։ Ասեմ, մեր Facebook-յան էջի այդ ավտոմատացված գործընթաց, իմ կարծիքով բոլոր սոցիալական կարգերում այդպիսի ընկերություններում ինչպիսին եվրոպական ստանդարտներն են, ունենում են համապատասխան պատասխաններ, հա, իսկ ինչպես է աշխատում մեր թեժգիծը, թե դուք ասացիք, որ մեր թեժգիծն է վատ աշխատում ձեր ելույթի ժամանակ բնակիչները, օգտատերերը եւ Facebook-յան էջը, հա, մեր Facebook-յան էջում, երբ որ լինում են բողոքներ, մեր թիմ, աշխատանքային թիմը վերցնում է բողոքը, բնականաբար պատասխանը տալիս իրենց դրական կարգով, հա, դրանից հետո այդ բողոքները փոխանցվում են մեր գործառնական բաժին, որից հետո ըստ անհրաժեշտության, ըստ առաջնայինության լուծումների տրվում։ Այ մի հատ օրինակ ասեմ, երբ որ ջուն է տեղում, ջան տեղումների ժամանակ ունենում ենք թեժ գծեր, օրինակ բակից, մաշտոցի ցանկացած բակից թեժ գիծ է գալի, ասում են մեր բակը եկեք մաքրեք, թեժ գիծ է, բայց այդ ժամանակ ջան տեղումների ժամանակ մենք մաքրում ենք մաշտոց պողոտան, հա, գլխավոր փողոցը, մեր համար առաջնայինը գլխավոր երթևեկելի փողոցը կատված աճ սարքենք, չստեղծենք, ուղղակի ուզում եմ ասած լինեմ, եթե մենք այդ ժամանակ գնանք բակը մաքրենք, գլխավոր փողոցը չմաքրենք ու կատվածահա լինի ու ուղղորդվենք ըստ թեժ գծի, մենք ունենք տարբեր թիմեր, բայց ջան տեղումների ժամանակ մեր համար առաջնայինը գլխավոր փողոցները անցանելի դարձնելն է, որ երթևեկությունը կատվածահար չլինի։ Հունվարի 12-ի նամակ է եղել։ Որ հասցեմ է եղել, որովհետև դժվար թե հունվարի 12-ին նշված չէ հասցեն։ Երևի Փողոցի անվանում արդեն փոխանցվել է մեր ընկերության, ասում է, որ ինքը նամակը գրել է փողոցի անունով եւ այլն եւ փոխանցվել է ընկերությանը։ Ու միևնույն արձագանք չի եղել։ Եթե խնդիրներ եղել են, ուրեմն լուծված կլինեն։ Եթե կարելի է հենց հիմա ուղարկեն մեզ։ Ձեզ քաղաքապետարան։ Քաղաքապետարան թեժ գծով կամ իմ Facebook-յան էջով։ Լավ, հարգելի Լևոն Զաքարյան, եթե Սանիթեքից չեք ստացել պատասխան, կրկին դիմեք կամ դիմեք նաեւ կոմունալ բաժին, վարչություն, քաղաքապետարանի Անուշ Ղարիբյան, հարգելի Սանիթեքի ղեկավարներ։ Հայաստանում ձմռանը կյանքը մեռնում է, որովհետև ձյունը այնքան է նստում իրար վրա ու սառույց դառնում, որ հնարավոր չէ քայլել։ Ինչու մայթերն ու բակերն էլ չեն մաքրվում, չէ՞ որ մենք հարկեր ենք մուծում, կրկին նույն հարցն է, եւ ասում եք, քանի մարդ կոտրված կստանա, որտեղից շարժվեք, ձմռան ամիսներին էլ մեր կյանքից է գնում, որը մենք չենք ապրում, այլ մի կերպ գլորում ենք։ Հիմնական կրկնվող հարցեր է, բայց եթե կա ավելացնելու բան։ Կարամ ավելացնեմ այն հարցը, երբ որ ասում են ինչ-որ խնդիրներ լինում մայթ եզրերին, բակերին, միանշանակ ձյունը ավելորդ անհարմարավետություն է ստեղծում մեր բնակիչների համար, երևանցիների համար, բոլոր մեր երկրի համար,
Այսինքն նույն ապրելակերպով չեն կարող ապրել, երբ որ ամռանն ենք ապրում, նույնով ձմռանն է, երբ որ մաքրում ենք ձյունը, արդեն ասֆալտն է, ջերմաշրջանի անկման ու սառեցման հետ կապված, դա կարող է մի քիչ շերտ առաջացնել, որ երբ որ անզգույշ քայլելու դեպքում կառաջանա կսղանքն գնենք, դրա համար մենք հորդորում ենք, որպեսզի մեր բնակիչները պահպանեն անվտանգության կանոնները, թե բակերում, թե մայթերում, թե փողոցներում։ Մի հատ բողոք ենք ստացել մենք, մեզ բողոքում էր մեկ օգտատեր, որ ինչու եք մաքրում ձյունը բակից եւ չեք թողում մեր երեխաները խաղան։ Այդպիսի բողոք ենք ստացել։ Դե դրանք հիմա հատուկ են դեպքեր են, կարծում եմ նաև դրանք այլ են առաջ գնալ մասամբ։ Դավիթ Բարսեղյանը գրել է հարգելի պաշտոնյաներ, միշտ նայում եմ Սանիթեքի տարեց աշխատողներին ու ինձ շատ վատ եմ զգում, երբ այդ տատիկ պապիկները ցրտին բահով սառույց են կոտրում կամ ձյուն մաքրում։ Բայց իրանք պետք է այդ տարիքում տանը թորներին հեքիաթ պատմելուց լինեին։ Հավատացեք, իրանց տարիքի համեմատ շատ լավ էլ մաքրում են մեր քաղաքը։ Այս իրավիճակում ձեզնից ոնց ավելին պահանջենք։ Ես Սանիտեկին ներողված խնդրեմ։ Ինչպես գիտեք, Սանիտեկ Հայաստանում 2 տարի արդեն, 2-ից ավել տարի Սանիտեկ աշխատում Հայաստանում ունեցել ենք սկզբից ունեցել ենք բոլոր տարիքային մեծ համանախապակում, տարից մարդիկ են աշխատել մեր մոտ, որովհետև մեր աշխատանքը մի քիչ բարդ աշխատանք է, հա, աղբահանություն, ձնամաքրման, սանմաքրում աշխատանքներ, մի քիչ բարդ աշխատանքներ են եւ որը որ իմ կարծիքով արդեն 2 տարվա ընթացքում ինչ-որ մշակույթի հետ կապված մենք ուզում ենք ինչ-որ բան փոխել, ինչ-որ բան լինի։ Բարձր աշխատավարձով երևի միայն։ Բնականաբար, թե բարձր աշխատավարձով, թե մեր բժշկական ապահովագրությունով, թե համազգեստի տրմամբ, թե եւ այլ բոլոր խնդիրներով։ Մենք այս պահին ունենք բավականին երիտասարդ անձնակազմ, 2 տարվա ընթացքում մեր անձնակազմը աճել է դրական դեպի, այսինքն մեր աշխատողները գնում են դեպի երիտասարդ աշխատակիցներ բավականին շատ ունենք, որոնք ֆիզիկապես ուժեղ եւ երիտասարդ աշխատողներ, որոնք որ չեն ամաչում իրենց գործից, քանի որ սա հանրային ծառայություն է, հանրային մատուցարարություն է, մատուցում Երևան քաղաքի համար, եւ մեր ցանկացած բոլոր մեկ աշխատողն էլ կարևոր գործ է անում Երևան քաղաքի համար, հա, ինչ որ մայթ է մաքրում, աղբն է հեռացնում, որը որ շատ կարևոր գործընթաց է Երևան քաղաքի։ Երիտասարդները կլինեն ու կցանկանան աշխատել, Եթե բարձր աշխատավարձին ինչու չեն գնա աշխատանքի։ Հա, խոստանում եք, որ բոլորին ովքեր որ ձեզ այո, օրինակ մենք մեր Facebook-ան էջով էլ, մեր մյուս սայթերով, կայքերով էլ մենք միշտ դիմում ենք, որ աշխատատեղերի կարիք կա։ Լավ, Մարիա Բարսեղյանը կոնկրետ հասցեով է գրում, բարև ձեզ, ասում է, ես Կասկադի բնակիչ եմ, Իսահակյան 38-ի կոնկրետ։ Ձմռան ամիսներին ոչ մի անգամ բակերում ձնամաքրման աշխատանքներ չի կատարվում։ Էլ չասեմ Կասկադի ավտոճանապարհի մասին, ասում եք տուրիստների համար տեսարժան վայր է եւ այլն, քաղաքի սիրտն է, բակասեք ինչի համար է սենց անմխիթար վիճակ։ Պատուհանից նայում եմ տուրիստներ են, որ պարկած են գետնին, ընկած, սահում են։ Սարսափում եմ 2 երեխաներիս հետ դուրս գալ, մեքենա քշելու մասին էլ չեմ խոսում, զուտ Կասկադի տարածքում չքշելու պատճառով ընդհանրապես մեքենա չեմ քշում ու տաքսի էլ չեմ կանչում, որ երեխաներիս մանկապարտեզ տանեն։ Ով է պատասխանատու, երբ եք լուծելու այս հարցը վերջապես։ Այստեղ էլ է լուսկու չոպը գերան սարքելու հարցը։ Ես այսինքն մեր օգտատերը փաստորեն տնից դուրս չի գալիս ընդհանրապես։ Իսահակյան 38։ Իսահակյան 38 ինքը տնից դուրս չի գալիս, խանութ չի գնում, հաշվի առնում, երեխաներին մանկապարտեզ չի տանում։ Արեք գիտեք ինչ պետք է sense բարդ հասնել էլի։ Ես ձեզ հրավիրում եմ այս հաղորդումից հետո գնանք Կասկադ էլի մենք։ Գնանք Կասկադ, մի հատ տեսնենք այդ փողոցը ինչ վիճակում է։ Իսկ բակերը Կասկադի։ Այնտեղ նախ առաջին այնտեղ Կասկադի փողոցներով մեքենաների մուտքն է արգելված։ Փակ անտեղ։ Ինչ մեքենայի մասին է խոսքը, երբ որ պետք է գնա։ Երկրորդը, երեխաները, տեսել եմ բանի աշճանավանդակիները քիմ մասը ձնագնդիկներով խաղում են, երեխաները ուրախանում խաղում են։ Այսինքն ինչ անենք, դա էլ պետք է գնանք մաքրենք, հա, ոչ, սխալվում են։ Ինչ վերաբերում է 38 բակի հետ կապված Իսահակյան 38, եթե չեմ սխալվում, Իսահակյան 38 բակում ձնամաքրման աշխատանքներ իրականացրել են։ Չի կարող մինուս 12 աշճան ջերմաստիճանի տակ մեր բակային հատվածները լինեն ասենց մաքուր ասֆալտ, չի կարող։ Երբ որ միշտ եղել է տեղումներ, 3 օր տեղում չի եղել, այդ հալքը նորից տալիս նորից էլի սարսնում։ Ախր ես նորից եմ կրկնում, այո, ունենք բազմաթիվ թերություններ, որոնք աշխատում ենք, մեր բանը այսօր վաղը շտկենք, վերջացնենք այդ խնդիրները, բայց նաև կխնդրեմ մեր օգտատերերին, երեխաներին հանգիստ տանել մանկապարտեզ, այդ խնդիր չկա, տաքսիներն կմոտիկանան իրենց որպեսզի տանեն երեխաներին։
Սարգիս Հակոբյանն լավ բան է ասում, ասում է հենց աչքս կպնում է գալիս մաքրում եք, բոլորը չմաքրելուց են բողոքում, ես մաքրելուց։ Ասացի չէ, մենք ունենք նաև բողոք, որ շատ եք մաքրում, մեր երեխաներին չեք թողում ձնագնդիկ խաղան։ Արտակ Վարդանյան, կարող են տալ գրաֆիկ, թե որ թաղում, որ բակում են պլանավորում մաքրման աշխատանքներ մոտակա մեկ շաբաթում, գուցե այս դեպքում մեքենաներն էլ չկայանեն այնպիսի վայրերում, որ խոչընդոտ չառաջանա ձեզ համար։ Յուրաքանչյուր օգտատեր կարող է դիմել իրենց վարչական շրջան, ճշտել իրենց բակ մտնելու օրերը, բայց Երևան քաղաքի բոլոր բակերը նայած ձյան տեղումներից 3-ից 5 օրվա ընթացքում մաքրվում են։ Տիգրան Խաչատրյան, ձնամաքրումը ոչ պատշաճ իրականացնելու հնարավոր պատճառներն ըստ իս գրել է համ առաջինը համապատասխան մեքենաների ոչ բավարար քանակը, երկրորդ աշխատակիցների պակաս, երրորդ աշխատակիցների մոտ մոտիվացիայի պակաս, ցածր աշխատավարձ եւ չորրորդ եղած ռեսուրսների ոչ ճիշտ կառավարում ու վերահսկում։ Խնդրում եմ նշել, թե վերոնշյալ պատճառներից որոնք են համապատասխանում իրականությանը ըստ ձեզ եւ ինչ եք պատրաստվում անել այս կապակցությամբ։ Ես պատասխանեմ, երևի։ Ինչ վերաբերում է տեխնիկան բավարար թե ոչ, հա, մեր մեքենա մեխանիզմները, հա, ինչպես Անտոնյանը նշեց, մենք պլանավորում ենք ըստ գրաֆիկի, ըստ ձյան մաքրման, ու երբ որ ձյան տեղումները իրականացում են գալիս են անդադար, երբ որ մեկ շաբաթ, 10 օր, 3 օր, 5 օր ձյուն է տեղում, բավարար մեքենա մեխանիզմ մենք չենք կարող նման հասկացողություն ունենանք, հա, երբեք մեքենա մեխանիզմները բավարար չի լինի, որպեսզի մենք բոլոր Երևան քաղաքի փողոցներն ու բակերը միաժամանակ մաքրենք եւ դուրս գանք։ Երկրորդ, ինչ վերաբերում է անձնակազմի ցածր աշխատավարձ, իմ կարծիքով մեր աշխատավարձները մեր ընկերության կողմից միջին աշխատավարձը ցածր չի, նորմալ աշխատավարձ է բոլորի համար, իսկ նվազագույն անգամ է գերազանցում։ Մեր աշխատավարձը միջին աշխատավարձը մեր ընկերության կողմից տրվում է 150,000 դրամի կարգի է լինում, իսկ ինչը վերաբերվում է ռեսուրսների ոչ ճիշտ կազմակերպում եւ կառավարում, ես նշեցի եւ կկրկնվեմ, չեմ հարավարլարի, մեր ընկերությունը շարժվում է միջազգային ստանդարտներին համաձայն, միջազգային ձնամաքրման ստանդարտներին համապատասխան, մաքրում ենք գլխավոր փողոցներ, այնուհետև անցնում ենք մյուս բակային երկրորդական փողոցներ։ Հիմա երկու օգտատեր Միհր Ավագյանը եւ Այդա Սարգսյանը կես լուրջ, կես կատակ են ձեզ հարցեր ուղղել, փողոցներում այդերը երբ եք մաքրելու, երբ օրերը տաքանա ու հալվեն, Այդան էլ ասում է կներեք մի բան հարցրեմ, գոնե ամռան այսօրը կմաքրեք մայթերից։ Հիմա այս ես Այդային կհորդորեմ, որ թող իրենց բակում մնա մինչև ամառ, որպեսզի ամառը բակային տարածքում կանաչի ջրելու խնդիր չունենա, ամռանը նոր կհալի։ Ասում են նաև թող բակի հասցեն ասեն, էլի։ Եթե չեք մաքրում, նույն Այդա Սարգսյանն է գրում, հասցե չի գրել։ Եթե չեք մաքրում, գոնե մեզ չմուշկներ բաժանեք, գնանք աշխատանքի, ամառը կվերադարձնենք։ Այդ չմուշ չպետք է բաժանենք, պետք է ռոլիկներով չմուշներ բաժանենք, որովհետև ասֆալտի վրայով ենք գնալու։ Սոնա Մխիթարյան, ինչի միջազգային փորձին հետևելով տեղումների ժամանակ լրիվ չեք դադարեցնում աշխատանքները։ Ընդհանրապես ասեմ ձեզ ճիշտ է միջազգային փորձը եւ նաեւ ճիշտ պրակտիկան հետեւյալն է։ Ձյան տեղումների ժամանակ ինքը ձյան տեղումների ավարտից հետո են իրականացնում ձնամաքրման աշխատանքները, այսինքն ձյունը գալիս է եւ վերջացնում է, ավարտվում են, սկսում են ձնամաքրման աշխատանքները, բայց այդ ժամանակ Եվրոպական երկրներում եմ ես տեսել այդ փորձը, մարդիկ ոտքով են գնում աշխատանքի։ Մենք հայերս մեկը ինչ ձևի ձուն է գա, մենք պետք է մեր մեքենայով գնանք աշխատանքի, մենք ոտքով չենք գնա, մենք սովորենք, որ պետք է գնանք աշխատանքի եւ ինչ ձևի եղանակային պայմաններում մենք պետք է հասնենք աշխատանքի վայր։ Դրա համար մենք նաեւ ընթացքում ենք սկսում աշխատանքը, որպեսզի չթողենք ձյան շերտը շատ լինի, նստվածքը շատ լինի։ Կարողանանք անենք։ Իսկ երբ որ մենք ինչքան է, որ ասում են փողոցներում շլոպ է, այդպես հասկացողություն կա, այսինքն այդ աղու ավազի խառնուրդից առաջացած ձյան հետ խառնուրդն է, որը որ փողոցի վրա է, ասում են նայեք ինչ է կատարվում փողոցներում։ Դա հենց այն է, որ արել ենք դա լինի, որպեսզի մեքենաները կարողանան երթևեկել, բայց դրա տակից սառույց է։ Դրա տակ սառույց չի լինում փողոցների վրա։ Դա երբ որ շարժը ընդհանրանում է մեքենաների, դա ինքը մեկուսից շերտ է լինում, որպեսզի կարողանա մեքենան արգելակի, այսինքն այդ սառույց եթե կա տակը, սա մեկուսից շերտ է պահում է։
Նոր մեքենաների երթևեկությունը վերջանալուց հետո չոտքում է փողոցների ճլոպայից, մաքրվում է, հետևից ավազի խառնուրդով մշակվում եւ արդեն բաց փողոցներ են դառնում։ Շնորհակալ եմ, ժամանակը ավարտվում է, արագ մի քանի հարցեր կարդամ։ Աշխեն Քեշիշյան խնդրում է, որ լուսանկարները ցույց տամ, հիմա ցույց կտամ հարցը կարդամ, ասում է, որ ձեզ հրավիրում է 8-րդ փողոց թեյ խմելու մի պայմանով մեքենաներից իջնեն ու Վարդաշեն թաղամասի Գուրգեն Մահարու փողոցից ոտքով քայլելով հասնեն 8-րդ փողոց։ Եթե անփորձակ հասնեն, կհյուրասիրվեն տաք թեյով։ Եվ երկրորդ, նույն թաղամասում, հիմա այնտեղ կարող եք տեսնել լուսանկարները, ասում է նույն թաղամասում երկու մեծ փողոցների մի անկյունում է դրված երկու աղբաման։ Մարդիկ կես կանգառիչափ քայլում են, որ աղբ թափեն, իսկ ինչպես նկատեցիք, քայլելը այդքան էլ հեշտ չէ մեր թաղամասում։ Ես պատասխանում եմ երևի Կգնաք թեյ խմելու։ Բնականաբար, Ոտքով կհասնեք։ բնականաբար։ Ինչպես նշեցինք, այդ բոլոր հասցեներում սեփական, ինչպես Սարիթար, նույնպես Վարդաշեն, մյուս համայնքներում մենք ունենք երկրորդական, երրորդական փոստեր, իմ կարծիքով արդեն իսկ բոլոր փոստերում մտել են թե 3, որոնք իրականացնում են ձնամաքրման աշխատանքներ։ Իսկ ինչը վերաբերում աղբահանության, աղբամանների հետ կապված, դրա հարցերը պատասխանեմ, երբ որ մենք սկսում ենք մեկ վարչական շրջան, մենք տեղադրում ենք աղբամաններ, համաձայնեցնում ենք Երևանի քաղաքապետարանի հետ եւ բնակչության հետ։ Բնակչությունը երբ որ չի ցանկանում, քանի որ դա սեփական տներ են եւ բնակիչները չեն ցանկանում իրենց աղբամանները, ունենք բնակիչներ, որ չեն ցանկանում, բայց ունենք բազմաթիվ որ ցանկանում են եւ տեղադրվում է, որոնք որ չեն ցանկանում, բնականաբար մենք չենք կարող տեղադրել այդ հատվածում աղբաման, բայց ունենք շատ հատվածներ, որտեղ որ տեղադրվել է աղբամաններ։ Հայկ Այվազյան, բարև ձեզ, անցած տարվա վերջին ահազանգել է Չարենցի 70 հասցեում գտնվող խայտառակ իրավիճակի մասին, փողոցի տակից հոսող ջրի պատճառով բակում թեքության վրա կապել է մոտ 40 սանտիմետրանոց սառույց ու օրական մի քանի անգամ ականատես ենք լինում մեքենաների վթարներին։ Սանիտեքի մեքենան էլ բախտ ունեցավ վթարվելու հենց այդտեղ։ Երեկ ստացա Թաղապետարանից նամակ, որն ավետում էր, որ վիոլան ուսումնասիրել ու ոչինչ չի հայտնաբերել։ Հիմա հարց, ես արդեն մի ամիս շարունակ զանգում եմ ու հարցին լուծում չի տրվում, ով ու ինչ միջոցով է պատասխանատու այս հարցը լուծել։ Օգտատերը նաև իր բջջային հեռախոսի համարն է գրել այստեղ, որպեսզի Ես կխնդրեմ ձեզ բջջային հեռախոսի համարը փոխանցեք, ես այդ անձամբ կզանգարեմ իրեն կխոսամ։ Ուղղակի մենք այդ բակում ճիշտ է եղել է ջրի արտահոսք։ Ջրի արտահոսքը եղել է գիշերը ժամը 2-ի սահմաններում։ Վիոլա ընկերության կողմից մասնագետներ 3 առաջ օրը եւ 3 տարբեր ժամերը, որովհետեւ 3 առաջ օրը 3 ժամին գնացին, ասին գիշերն է գալիս։ Գնացը տեսել են, որ խողովակաշարը տեղով չի անցնում, որից որ կարող է լինի վթար եւ ջուր արտահոսի, որովհետեւ եթե խողովակաշարից ջուր գար, ինքը ամեն պահի կգար այդ ջուրը, ոչ թե կգար կամ կդադարվեր։ Ուսումնասիրությունը ավելի ռեալ իրականացնելու համար նաև հատուկ լաբորատորիա է հրավիրվել, որը եթե ամսի 1-ին այդ լաբորատորիան լինելու է Չարենցի 70 հասցեում, նախնական վարկածով դա ընդերքային ջրեր են, որոնք բարբերաբար ձյանտեղումների ժամանակ ընդերքից ջուրը արդեն բարձրացել դուրս են գալիս եւ դա ինքնին ոչ վիոլա ջուրը ոչ որևիցե մի կառույց այս պահին չի կարող դրա խնդրի լուծում տալ, բայց երեք այդ ջուրը չի եղել, առաջի օրը երեկոյան առաջի օրն է եղել այդ ջուրը, երեք առաջի օրն էլ ջուրը չի եղել, մեր հարգելի օգտատերոջը կասեն, որ 40 սանտիմետրանոց սառույց չկա այնտեղ շատ փոքր հաստության սառույց է, որը որ եթե չեմ սխալվում 3 էլ արդեն ավազի խառնուրդով մշակել են։ Լավ, հիմա երկու հարց, սրանք էլ կարդամ ու ավարտենք, Սանիտեքի ղեկավարներին է Վալի Աշտոյանը խորհուրդ տալիս սովորել քաղաքավարի ու շատ արագ արձագանքել ֆեյսբուքյան գրառումներին, բայց խոսքը գործ չի վերածվում, կարող եք նայել, թե երբեմ ձեզ դիմել ու կլինի աղբահանությամբ զբաղվեք, ձեր աղբյամաներն էլ տեղափոխեք փողոցների այն հատվածներից, որոնք խոչընդոտում են տրանսպորտի երթևեկությանը։ Օգտատերից էլ Սիրարփիտ Հադևոսյանը կրկին գրում է, ինչքան կարելի է զանգել ձեզ, բայց այստեղ չի նշել քաղաքապետարանը, թե Սանիտեք, ու ասում է միշտ ասում եք ձեր խնդրանքը կփոխանցենք ու միևնույնն է չի փոխանցվում, եւ կներեք պարոն Անտոնյան, Վալի Աշտոյանն ասում է Կիևյան 5 շենքի բակի չբարեկարգված հատվածը բարեկարգեք, քանի որ ձեր խոստումը գործ է, խնդրում եմ խոստացեք, համոզված եմ դուք Երևանին շատ օգտակար կլինեք, հիմա խոստացեք, եթե ուզում եք։ Ես իմ աշխատանքից դուրս խոստումներ չեմ կարող տալ, որովհետև չեմ կարող վստահ լինել, որ դա կիրականացվի, բայց
Հարգելի վայրը, ես ձեզ խոսք եմ տալիս, որ անձամբ ձեր խնդրանքը կփոխանցեմ Երևանի քաղաքապետին եւ հույսով եմ, որ ինքը այդ խնդրին լուծում կտա եւ ձեր բակը կբարեկարգվի։ Կիևյան 5-ի վերևի մասը, վերևի հատվածը 5 Սևաստոպոլյան փողոցի Խաշմերու Կիևյան Նրբանցք բարեկարգված է, ներքևի մասը աշճանաբանդակներից ներքևի մասը դեպի Կիևյան 3 շենք, այդ հատվածի մասն է երևի խոսքը, որ ինքը ասում է, որտեղ վերևի մասը բարեկարգված է։ Ես հաստատ կփոխանցեմ հնարավորության սահմաններում ձեր բակի խնդիրը կլուծենք, այդ դա խոստանում եմ։ Հիմա ձեր խնդրին։ Ես էլ հարցերին պատասխանեմ։ Թեժ գծերի կարծիքով արդեն այդ հարցին ես պատասխանել եմ, առաջնայիններն են գնում, երկրորդական, բակերը երրորդական, իսկ ինչը վերաբերում է աղբամանների տեղադրման խնդիրներին, ունենք աղբամանների տեղակայման վայրի խնդիրներ, ոնց է տեղադրում աղբամանը, այդ պրոցեսը 5 րոպե, 2 րոպեով բացատրեմ ու գնանք։ Աղբամանները երբ որ տեղադրում է համաձայնեցնում է Երևանի քաղաքապետարանը, այնտեղ ավականում է հաստատ համաձայնեցնելուց հետո հաստատելուց հետո տեղադրում է աղբամանի տեղադրման վայրը։ Աղբամանի տեղադրման վայրը հաշվարկվում է տվյալ թաղամասի, տվյալ շենքերի, տվյալ հատվածի բնակչության թվով, անցանելիության, մեր մեքենա մեխանիզմի հասանելիության, խցանումների առաջացման, բոլոր այդ ամեն ինչը հաշվարկվելուց հետո տեղադրում են աղբամանները, որը որ մենք ունենք խնդիրներ, որտեղ խնդիրները լուծումներ ստացել են, որովհետև հնարավոր է եղել աղբամանները տեղափոխել, իսկ ունեցել ենք խնդիրներ, որը որ հնարավոր չի եղել տեղափոխենք, որովհետև մենք չենք կարող թողել մի զգալի զանգված առանց աղբամանի, առանց աղբահանության, հա։ Դրա համար այդ խնդիրները լուծումները իմ կարծիքով ուրիշ հատված պետք է տեղաշարժել։ Լավ, հիմա հաղորդումն ավարտենք բարի նոտայով, Աննա Գևորգյանն ասում է շատ շնորհակալություն անմարդկային ցուրտ պայմաններում կատարված աշխատանքի համար եւ այստեղ Պոլիտինֆոյից մի գրառում է տեղադրել, ասում է ուրիշ երկրներում մարդիկ ցրտից մահանում են, մեզ մոտ 25-ին աշխատում են ու սառույց մաքրում, ոնց եք դիմանում այդ ցրտին, մեզ էլ գաղտնիք ասեք։ Միկել։ Այ անցած անգամ մեր բրիֆինգին, երբ որ դրսում ենք, լրագրողները եկան 1 ժամ դիմացան ու գնացին այդ ցրտին, ասում են ինչպես եք աշխատում։ Խնդրեմ, ավարտում ենք հաղորդումը, եթե ասելիք ունեք, շատ կարճ։ Առաջինը շնորհակալություն հարցերի համար, այս հարցերը մեզ օգնում են, մեր այն բաստողումները, որ ունեցել ենք աշխատանքների կատարման ընթացքում, դա արդեն հետագայում փորձենք վերացնենք։ Երկրորդը հորդորում եմ մեր բնակիչներին, որ եթե կան խնդիրներ, որոնք որ ծերահազանգերի ժամանակ լուծումներ չեն ստացել, ապա քաղաքապետարանի թեժ գծով անպայման դիմեք կամ Facebook-յան էջով, մենք անպայման այդ հարցին լուծում կտանք։ Երրորդը կխնդրեմ մեր տնտեսվարող սուբյեկտներին բոլորը իրենց տնտեսվարող օբյեկտների դիմացի մասերը մաքրեն, որտեղ դա իրենց պարտականությունների մեջ է մտնում։ Եվ չորրորդը խնդրում եմ ներողամիտ լինել, ես մեր երևանցիներից նաև ներողություն եմ խնդրում, այն բաստողումների համար, որոնք ունեցել ենք, դա հաստատ չինովնիկների մոտ առաջին աշխատելու, հետո իրենց մոտ հասնելու խնդիր չի, դա հաստատ այն բաստողումներն են, որոնք որ ինչ-ինչ խոչընդոտների պատճառով չեն ասել, բայց միանշանակ կարող են այն բաստողումները բոլորը կլրացնեն, որոնք որ դուք մատնանշել եք։ Շնորհակալ եմ, ավարտենք։ Կուզենամ նշեմ, որ կուզենամ հորդորեմ մեր բոլոր հետևորդներին, որպեսզի զգույշ լինեն, պահպանեն անվտանգության կանոնները, մայթիեզերերում, իրենց բակերում քայլելու հետ կապված, մինչև կհասնենք իրենց բոլոր բակերը։ Շնորհակալ եմ։ Ազատություն TV-ի եթերում Facebook-յան ասուլիսն էր, այսօր մեր հյուրերն էին Սանիտեկ ընկերության գործառնական ղեկավար Արգիշտի Տիգրանյանը եւ Երևանի քաղաքապետարանի կոմունալ վարչության պետ Հրայր Անտոնյանը, հաջողություն կհանդիպենք մյուս երեքշաբթի։ Facebook-յան ասուլիս իր ձևաչափով առաջն է հայկական մեդիայում, ավելի քան 200 հեռարձակում, շուրջ 1 միլիոն դիտում, 4 տարի ազատության ուղիղ եթերում։ Գրեք ձեր հարցը Facebook-ում, ստացեք պատասխանը մեր ուղիղ եթերում։ Ամեն երեքշաբթի ժամը 16-ին Facebook-յան